հավատավոր ժողովուրդ, ամեն մեկս էլ մի քարոզ տվեցին, ես այստեղ նստում եմ, ես ինքս էլ շատ բան սովորեցի, երիտասարդներից ելնի, կարու եղբորից ելնի, բոլորիցդ մենք Աստծո զավակներ ենք, եթե մենք մեր նկատմամբ իրար նկատմամբ սերը չունենանք, Հիսուսի փայլը մեր վրա չի լինի։ Ուրեմն այսօրվա պատգամը կլինի Կորինթացիս առաջի 2-ը, պատգամ խաչալ Քրիստոսի մասին։ Պողոսը սկսում է Կորինթոսի մեջը այսպիսի բառերով. ու ես եղբայրներ երբեկա ձեզի չեկա խոսքի կամ իմաստության գերզանցությամբ հռչակելու ձեզի Աստծո վկայությունը, որտեղ որոշեցի ուրիշ որևէ բան չգիտնալ ձեր մեջ, բայց միայն Հիսուս Քրիստոսը եւ ազայն խաչված։ Ես ձեզի հետ եկա տկարությամբ, ահով ու շատով, եւ իմ խոսքս ու քարոզությունս ոչ թե մարդկային իմաստության համոզիչ խոսքերով էին, հապա հոգին զորության ապացույցով, որպեսզի ձեր հավատքը ըլլա ոչ թե մարդոց իմաստությամբ, հապա Աստծո զորությամբ։ Ինչի Պողոսը ուրեմն խոսում է Կորինթոսի եկեղեցին, Կորինթոսը Հռոմի մեջ է, Հռոմը գիտենք, որ փիլիսոփաներով հայտնի էր, Կորինթոսը ինքը մոտ 700,000 ժողովուրդ ուներ, 500,000-ը ստրկացած էին, հռոմեական կայսրության ազդեցության տակ էր, եւ Պողոս մոտենում է, խոսում է այստեղ ոչ թե մարդկային իմաստության, այլ Աստծո հոգի զորությամբ իմաստությամբ, որտեղ այս աշխարհի մեջ մեկ կա աշխարհային իմաստություն եւ մարդու իմաստությունը։ Մարդկային իմաստությունը սայթակեց Ադամի ստեղծման ժամանակ, երբ խաբվեց ուտելով բարին եւ չարը գիտնալու պտուղը ծառի պտուղել։ Նույն գիտության իմաստությունը շարունակվում է մինչև հիմա։ Մարդը խաբված է, եթե ինքը հոգիով չի ճանաչում, հոգի զորությամբ չի ճանաչում Տեր Աստված, նրա ստեղծագործությունը եւ նպատակը, թես ինչու է եկել այս աշխարհը, խաբված վիճակի մեջ է, պիտի գնա մարդկային իմաստության մեջը։ Փորձեք որևիցե մարդկանց հետ, եթե մտնեք իմաստության երկխոսության մեջը, դրանք իմաստությունը կբերեն այս գրքից օրինակ, այս փիլիսոփան, այն փիլիսոփան եւ պիտի անցնի խճճումին։ Դրա համար Պողոս բայց մեկ հոգի զորությամբ, որտեղ մարդ արարած է ինքը ինչ է, մարդ արարած է մարմին, միտք եւ հոգի, մինչև հոգին չծնվի, չարթնանա, մարդ արածը հոգին չպետք է ճանաչի, այսինքն հոգու գործերը չպետք է ճանաչի։ Եվ Պողոսը սկսում է մի քիչ կարդանք, սակայն կատարյալներուն կխոսենք իմաստության մասին, բայց ոչ թե այս աշխարհի, ոչ ալ այս աշխարհի ոչնչացող իշխաններուն իմաստության մասին, հապա Աստծո խորհրդավոր եւ ծածուկ իմաստության մասին խոսենք, որ Աստված դարերին առաջ սահմանեց մեր փառքին համար։ Այս աշխարհի իշխաններեն ոչ մեկը չճանչավ զայն, քանի որ եթե ճանցած ըլլային, չէին խաչել փառքի Տերը, բայց ինչպես գրված է, աճ չէ տեսել, ական չէ լսել, ոչ ալ մարդու սրտի մեջ մտեր են այն բաները, որ Աստված պատրաստած է զինք սիրողներուն։
Ուրեմն տեսնում է Պողոսը խոսում է մարդկային իմաստության առաքյալը խոսում է առաքյալը ինքը զինված առաքյալ էր իմաստությամբ կրթված աստվածաբանության մեջ խորացած փարիսեցի հրյա ամեն բոլոր կրիդենտալները ուներ Պողոս առաքյալը բայց ինքը գալիս է մտնում է Կորինթոս ասում է որ ես ձեզ մարդկային ճոխ խոսքերով իմաստություն չի խոսամ պիտի խոսամ խաչալ պիտի խոսամ Քրիստոսի մասին եւ անալ խաչալ որտեղ ամբողջ կյանքի նպատակը ճանչնալ է մեր իմաստությունը մեր Հիսուս Քրիստոս է խաչյալ հարուցյալ Քրիստոս նոր ինչքան լավ գեղեցիկ ուրեմն երկնել երկվեց որ ասեց ամեն տեսակի սարերը հիվանդության պետք է հալին Տիրոջ առաջը հոգսերը դժվարությունները այո ամեն ինչի բուժումը Հիսուս Քրիստոս է որտեղ այս աշխարհի մեջ բոլորս էլ հիմա ես էլ ասենք այսօր մինչև վերջ աշխատում է այս աշխարհի իմաստությունը ինչ է competition մրցակցություն ես քեզանից ավելի խելացի եմ ես եմ ամենը դադարություն ամենը պիտի գնա Ինչ է մնացել այս դարերով գնացել ուրեն իմաստուններ ես աշխարհի ամբողջ գերեզմանների մեջ են ով է հիշում իմաստուններին ով է հիշում այս աշխարհի խելացիներին ամեն օր կրթվում են բազմաթիվ համալսարաններ են ավարտում մարդիկ PhD-ներ են այսօրվա պասպած PhD-ին վաղվա աղբն են նետվում անընդհատ զարգացում բայց ամենը փուջ է Իմաստությունը ցույց է տալիս մեր Աստված, որ միակ բանը մնայուն է, դա ինքը Հիսուս Քրիստոս է։ Եվ դրա համար ասում է հաշկը չի տեսել, ականջել լսել, ոչ ալ մարդու սրտի մեջ մտերել այն բաները, որ Աստված բացրացած է զինք սիրողներում։ Այստեղ կարող ենք հասկանալ այս աշխարհի իմաստությունը աչքը չի տեսել Հիսուս Քրիստոսը չի լսել Հիսուս Քրիստոսը հոգու մեջ չի մտած Հիսուս Քրիստոսը չի ճանաչում Տերը փրկության Տերը Տեր Տերացը թագավորացը հիմա մենք ապրում ենք ողորմության շրջանում այսինքն շնորհքի շրջանում Աստված ոչ մեկին նեղության մեջ չի դնում Աստված ոչ մեկին չի պարտադրում բայց այս Քրիստոսը երկրորդ գալուս պետք է գա երկրորդ գալուստը պետք է լինի ահեղ ավոր դատաստանի գալուստ եւ գալու է ամբողջ զորությամբ իր սուրբերովը պիտի կանգնի ամպերի մեջ եւ ամբողջ մարդկության աչքերը պիտի տեսնեն եւ շփորի ձայն պիտի հնչի եւ ամբողջ մեռելներն ու ողջերը պետք է ոտքի կանգնեն փրկության եւ դատապարտության համար պատրաստ լինենք Հիսուսի գալուսյանը չգիտենք երբ կլինի կամ եթե այս աշխարհից կվերանանք կամ եթե ողջ լինենք տարբերություն չունի կարևորը պատրաստ լինելն է որ Հիսուսը դիմավորել որպեսզի մտնել թագավորության մեջ եղբայրն որ ինչ ասեց որ ինձ համար ինչ քաղել որ Տիրոջ ներկայությունն է ամենակարծր բանը որ ինձ հետ է եւ Սամոսը քույրը կարդաց ասեց որ Տեր եթե իմ հետս ես ինչի՞ց պիտի վախենամ ինչի՞ց պիտի տողամ եւ ասեց որ քու ներկայությունն է ամենակարծր Դավիթը ասեց եւ կարևորը Տիրոջը ներկայության մեջ գտնվելն է հիմա ինչ եք այս բաները խոսում որտեվ Մինչև հոգին չարտնանա, Աստծո հոգին չգործի, մարդ չի կարող հասկանալ։ Պիտի ամեն ինչը դատապարտի մարմնապես այս աշխարհի իմաստությամբ, այս աշխարհի գրքերով, այս աշխարհի հաղորդություններով, ինտերնետի հաղորդման մեջ այս հիմնվելով այս բաների մեջ, որ ամեն ինչը մեկտեղ խափում են, մեկտեղ իրեն շահը կա, որտեղ ամեն ինչի հիմքը մամոնան է, բայց Հիսուս եկավ ասեց, որ ես եմ միակ ճշմարտությունը,
Ամեն մարդ իր ճշմարտություն ունի, դատում է, չէ, բայց կա միակ ճշմարտություն, որ ինքը Հիսուս Քրիստոսն է։ Նայենք միակ ճշմարտության ուղղությանը, որպեսզի չխաբվենք ու չկորսնցնենք այս կյանքը, այլ արժանանանք Տիրոջ հավիտենական կյանքին։ Արդարև, ով գիտե մարդուն բաները, բայց միայն մարդուն հոգին, որ իր մեջն է, նույնպես ալ ոչ մեկ գիտե Աստծո բաները, այլ միայն Աստծո հոգին։ Իսկ մենք ստացանք ոչ թե այս աշխարհի հոգին, հապա այն հոգին, որ Աստծուց է, որպեսզի մենք գիտնանք այն բաները, որ Աստված շնորհեց մեզի։ Նաև անոնց մասին կխոսենք ոչ թե այն խոսքով, որ մարդկային իմաստությունը կսովեցնեն, հապա հոգին սովեցածներով, համեմատելով հոգևոր բաներով հոգևորի հետ, իր շնչավոր մարդը չընդունիր Աստծո հոգին բաները, որտեղ անոնք իրեն համար հիմարություն են, ոչ ալ կրնա հասկանալ, քանի որ կզննվին հոգևոր կերպով, բայց ան, որ հոգևոր է, կզննե ամեն բան, սակայն ինք կզննվի ոչ մեկեն, որտեղ ով գիծավ Տիրոջ միտքը, որ սովորեցնի անոր, բայց մենք ունենք Քրիստոսի միտքը։ Այստեղ գեղեցիկ ուրեմն տեսնում հոգևորի մասին է, այսինքն ամեն ինչը հասկացողությունը սկսում է հոգևոր ծննդով, նախ Հիսուսի հոգևոր ինչ է, Սուրբ Հոգին առնելն է, եթե մարդու մեջ Սուրբ Հոգու ներկայությունը լինի, ինքը Տիրոջ խոսքը ավելի կհասկանա, կհասկանա նպատակը։ Այս մեր անունները նույնիսկ գրված է այս աշխարհը ստեղծվելուց դեռ առաջ Հիսուսի մոտը գրված է մեր անունները, ովքեր պետք է փրկվեն Տիրոջ մոտ ամբեշկա, եւ Աստված ինքը եկավ խաչի վրա հելավ, թափեց իր զավակը ուղարկեց թափեց զավակի արյունը, որպեսզի ով որ նրան հավատա չկորսնվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Լավ գիտեք, Հովհաննես 3:16-ը Աստված ղրկեց իր որդին, որպեսզի ով որ նրան հավատա չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Աստված ինքը փրկություն է, Հիսուս Քրիստոսը մեզի համար փրկագինը վճարեց, թանկ փրկագին վճարեց խաչի վրա, որպեսզի մենք չկորսվենք, որովհետև մենք բոլորս էլ ոչ մի բանի արժանիք չունենք, թագավորությունը մտնելու, դե մենք ինչ արժանիք ունենք, նույնիսկ ոչ մի բանի աշխարհի վրա շատ արժանիք չունենք, բայց Աստված ինչպեսի մեզ պարգև է պատրաստել, որ ասում է, որ Մատթեոսի մեջ էլ ասում է, եկուր, բարի ծառա մտի հորս պատրաստած, աշխարհի պատրաստած, սկիզբեն պատրաստած հորս թագավորությանը մեջ է, ինչպիսի մեծ նվեր է, բայց չարժես կյանքը տալ Հիսուսին սիրտը մարդը, երջանք հասկացողի համար ինքը որ հույքին տալիս է Տիրոջը, ապրում է Տիրոջով, ինքը երջանիկ մարդ է, այս աշխարհը չի հասկանում, որտեղ նայում է ասում է, որ այս մարդը երևի հիվանդ է, չի ասում է ինչով է, բայց չի հասկանում, որ ամենամեծ ուրախությունը մարդու մեջ որ կա, Հիսուս Քրիստոսն է, այս կյանքի մեջն է, ամենամեծ ուրախությունը, երջանկությունը, խաղություն տվողը, միտքդ մաքրողը, ամեն կեղտից քեզի մաքրողը, ուժ տվողը, հույս տվողը ինքը Հիսուս Քրիստոսն է։ Եվ ես չեկա, ես պատրաստված չեմ այս խոսքով, մենակ վկայեմ Հիսուս Քրիստոսը։ Մեր Տեր Հիսուսը փրկիչ է, սիրելիներ, որտեղ ուրիշ ոչ մի ձևի փրկություն չկա։ Բոլորս Տիրոջ մովը ապրենք, մարդ արարածը մինչև ասում եմ խաբված վիճակի մեջ է, եթե որ մեկը չի հավատում, որտեղ չի հավատում հավիտենական կյանքին, չի հավատում փրկությանը, բայց հոգին մեզի որ մենք ընդունել ենք, եւ Հիսուս ասեց, ես կերտամ մինչև չգնամ, ասեց, ես Սուրբ Հոգին չեմ կարող հրգել, դա համար այսօրվա օրով Սուրբ Հոգին գործում է, բոլորս ընդունենք սիրով, որտեղ Տերը այս
Սուրբ Հոգին մեզի կզորացնի եւ Սուրբ Հոգին շատ քնքուշ է, ոչ մեկից չի ճնշում, ոչ մեկից չի հարկադրում, այսպես արա, այնպես արա, ինքը քաղցրությամբ է մոտենում Տերոջը, բայց երբ որ Սուրբ Հոգին վերածվի, մի օր պիտի գա, որը կլինի Հիսուսի երրորդ գալուստով ամեն ինչ դաժան պետք է լինի եւ դատապարտություն պետք է սկսի։ Աստված այս շնորհքի դարաշրջանը, այս շնորհքի ժամանակը օգտագործենք մեր փրկության համար, սիրելիներ, որտեղ սրանց քաղցր բան չկա, Տիրոջով ապրելը, Տիրոջի վրա հույսը դնելը։ Ամեն մեկը կարող ես էլ ասենք, բանսանում ես աշխարհի քեզանից շատ ժամանակ վերցրել, թեկուզ լինի գործի մեջ դա, ես էլ եմ մեղավորություն զգում, շատ ժամանակ տրամադրում եմ իմ աշխատանքին, գործին, հա, լավ է, ինչ որ է, բայց ամեն ինչը դադարքություն է, ինչ է, լավն էլ անում ես, քեզի մրցակիցներ ես, ավելի հարվածներ ես տա, այս աշխարհը խափնված աշխարհ է, ինչ եք սպասում։ Աշխարհը ձեզ լավ բան չի տալու։ Միակ հույսից դրանք Հիսուսին, բայց իմաստությունով Հիսուս մեզ այս աշխարհի վրա էլ կհոգա մեր ամբողջ հոգսերը։ Շատ լավ ինքը մեր հայրը չի։ Ինչպես ես դու քո երեխաներին, ասենք ովքեր ծնողներ են, հոգս ես տանում, չարչարվում ես, աշխատում ես, եղածա, բայց մեր երկրավոր հայրը մեզ համ չգիտի մեր կարիքները, չգիտի մեր նեղությունները, բայց ինքը չի հասնի, ինքը անտեսանելի ձևով է, որտեղ Աստված չի կարող տեսնել։ Այդ մոմենտը, որ տեսնենք, պետք է հալվենք, որտեղ Աստված ինքը զորավոր լույս է, չէ ինքը ամենտեղ ասում է, լույսը խավարը, որ տեսնում է, Տիրոջից փախնում է, հզոր մենք ես միրակ ես լույսն ենք ի վիճակի տեսնելու, արիգակի, բայց Տիրոջ լույսը անհնար է, բայց մի օր պիտի տեսնենք հույսով այսօր և պիտի երկնավոր մարմիններ հագնենք, որպես այդ լույսը տեսնենք։ Եվ Աստված ասում է, այստեղ պատրաստում ասում է մեր փառքի համար, ամենը որպեսի մեր փառքը որն է, որ երկնավոր մարմին հագնելը, մարդ մաքնի երկնավոր մարմինը, որպեսի այդ փառքին արժանանա, Տիրոջը միանալու, սրանից մեծ փառք ինչ կարող լինի, այս հիվանդոտ մարմինը, որ ունենք, ցավերով, այստեղ հա երիտասարդը չի զգում, հետո տարիքը տարվում ես, տեսնում ես ամեն տեղը ցավում է, այստեղ ընդեղ հիվանդություններով, հեսա լսում ենք տարբեր տեսակի հիվանդություններ, քանսերա, էսա, այս չես մարմնի գործերը, անիծված մարմին այսի, բայց փառավոր փառքը Աստծո փառքը պետք է Աստված տա փառավորյալ մարմին, որը հավիտենանաս հավիտենից է, ոչ հիվանդություն կա, ոչ լաց կա, ոչ ցավ կա, Աստված արժանի անի յուրաքանչյուրից, ինչպես Պողոսն էր ասում Պողոս Արաքյան, բարի պատերազմեցի, ընթացքը պահեցի, հավատքս պահեցի, ընթացքը կատարեցի։ Եվ յուրաքանչյուրս այդ պատերազմի մեջը, այո, բարի պատերազմը կատարենք եւ ընթանանք, բարի ընթացքը կատարենք եւ մեր հավատքը երբեք չկորցնենք։ Աստված օրհնի յուրաքանչյուրը, Աստված օրհնի իրեն խոսքը, ամեն։